Ողջույն բոլորին։ Բարի գալուստ 10-րդ դասին։ Այս դասը կանած պատվելու մասին է ամուսինների կողմից։ Սա այն դասն է, որին ամենից շատն էի սպասում։ Քանի որ ես հնձում եմ դրա առավելությունները։ 37 տարվա ամուսնությունից հետո արդյունքները զարմանալի են։ Տղամարդիկ հուսով եմ դուք ուշադիր եք լսելու, քանի որ սա իսկապես կարևոր է։ Աստվածաշնչում բառացիորեն գրված է, որ ամուսինները պետք է պատվեն իրենց կանանց, որเปս Ավելի տկարանոթի։ Ավելի տկարը չի նշանակում, որ նա ցածր է ձezնից։ Այս բառի միակ իմաստն այն է, որ նա չի կարող տղամարդու պես ծանրաձողի հрун կատարել։ Պետրոսը նաև ասում է, որ եթե չպատվեք ձեր կնոջը, ձեր աղոտքները կխափանվեն։ Սա զարմանալի է, եթե մի պահ մտածեք այս մասին։ Ես դեսնում եմ, թե ինչպես են որոշ թղամարդիկ վերաբերվում իրենց կանանց, ոչ որպես արժեքավոր, ցանրակաշիր և տանկագին անձնավորության։ Դա բարգացնում է ինձ։ Եթե այդպեսի տղամարդ մոտենար ինձ եւ ասեր եղբայր կարող եմ աղոթել քեզ ամար ես կպատասխանեի ոչ այս ماہին երկինքը չի լսում քեզ չեմ ուզում որ vatnes քո եւ իմ ժամանակը ինչև է թույլ տwiek կարթալային խոսքերը որոնց մասին խոսում եմ քանի որ դրանք պարզապես զարմանալի են նույն կերպով այլ կերպ ասած ինձև այսնա գրում էր թե ինչպես կանայք պետք է պատվեն իրենց ամուսիններին նույն կերպով դուք ամուսիններ պետք է ինձ դուր է գալիս պետք է բառը պատիվտակ ձեր կանանց վերաբերվեք ձեր կնոջ նմբրմամբ ձեր համատեղ կյանքի ըն Mi gutsena aveli thuil e zeznits. Hishek na mi ay nqati uni fizikakan unje, sovorakan kino fizikapes aveli thuil e sovorakan tqamartuts. Mi gutsena aveli thuil e zeznits, bats nad zer havasar, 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 havasar. Duk haskanumek na zer havasar gortsakitsne asso parkhevi mej, vor en norkyank ne. Patshatskerpov varvek nra het vorpesi zer aghotkneri ch khapamven. Այնպես որ ձեր աղոտքները խափանում են, եթե չեք պատվում ձեր կնոջը։ Մտածեք այն մասին, թե ինչպես եք խոսում նրա հետ, ինչպես եք վերաբերվում նրան։ Ամեն առումով, եթե չեք պատվում ձեր կնոջը, ձեր աղոտքները չեն պատասխանում։ Այս ամենի միջև անմիջական կապ կա, և աստուխոսը հայտնում է մեզ այս մասին։ Ուզում եմ որ հստակ հասկանաք, այն որ դուք ընտանիքի գլուխն եք, չի նշանակում, որ նա ցածր է զեզնից նա հավասար է ձեզ։ Պետրոսը շատ པարզ ասում է, սա ինչ է նշանակում լինել նրա գլուխը։ Այն որ դուք եք մեծագույն цаռան, իշեք որ Հիսուսն ասաց. «Ես ձեր ոչ մի չեր цаռայողի պես եմ»։ Ինչ է դա նշանակում։ Այն որ եթե ձեր գումարը բավականացնում է միայն մեկ անձի հակոստի մոտալուտ հատուկ միջոցառման համար, որոշումը կայացված է։ Որպես առաջնորդ ես որոշում եմ որ մենք հาคուստենք գնելու քես համար իմ կնոջ համար իսկ ես կհակնեմ այն ինչ մի քանի տարի է հակնում եմ եթե արձակուրդի եք գնում նա ուզում է այլ վայր գնալ իսկ դուք այլ վայր ինչ չէ կանելու մենք գնում ենք այնտեղ որտեղ նա է ուզում Պետրոսն ասում է որ դուք պետք է զարթնեցնեք նրա գեղեցկությունը զարթնեցնեք նրա գեղեցկությունը խոսելով նրան աստծո խոսքը խոսելով այնպիսի բաներ նրա կյանքում որոնք կառուցում եւ սնուցում են նրան Ինչպես որ Աստծո խոսքն է ասում, սա շատ կարևոր է, եւ ես ուզում եմ կարդալ ձեզ Պետրոսի խոսքերը՝ ուղերձ Աստվածաշնչից։ Նույնը վերաբերում է ձեզ Ամոսիներ։ Լավ Ամոսիներ եղեք ձեր կանանց համար, պատվեք նրանց եւ հիացեք նրանցով։ Որպես կանայք, նրանք ճունեն ձեզ հատուկ որոշ արավելություններ։ ᱱա խոսում է ֆիզիկական ուժի մասին, այս խոսքերը միայն դրան են վերաբերում, բայց Աստուծո շնորհքի նոր կյանքում դուք հավասարեք Ուրեմն, վերաբերվեք ձեր կանանց իբրև հավասարների, որเปզի ձեր աղոտքները գետնին չընկնեն։ Ահա է սահтваծը ուղերձ աստվածա շնչի շրջաշցությունից։ Ուզում եմ մի անznական պատմություն պատմել ձեզ, որում Սուրբ Օքին առաջնորդել է ինձ, եւ ես անչափ շնորակալ եմ դրա համար։ Երբ Լիզան եւ ես ամուսնացանք, շատերը չգիտեն, որ երբ Լիզան 5 տարեկան էր, նամի հիվանդություն ուներ։ Աչքի ցանցաթաղանթի ծլուռուցք։ Այսինքն աչքի ցանցաթաղանթի խացքեր։ Երկնահինգ տարեկաներ բժիշկները ստիպված էին հերացնել նրա աչքը, նրանք ստիպված էին աչքի պրոթեզ դնել նրա աչքի խորոչում, եւ նա ոչ մի չէ որս պրոթեզ է կրում։ Միջին եւ ավակ դեպրոցի ծաժան տարիներին հատկապես ավակ դեպրոցի նրան ց Ağrum էին։ Նրան Կիկլոբ եւ մի աչքանի էին անվանում։ Մի անգամ նա պետք է ինչ-որ զեկույց կարդար դասարանի աչք եւ մի երեխա գոչեց։ Կիկլոբ ի՞նչ էս ասելու։ Մնա փախավ այդ տեղից ու ուղիղ տուն։ Նրա mãeը մխիթարեց նրան ասելով՝ «Լիզա, ես ցույլ չեմ տա որ տանը մնաս։ Դու դպրոց կգնաս եւ կշարունակես շփվել այդ երեխաների հետ»։ «Լավ»։ Ավագ դպրոցներում կար երկու պարտադիր ավարտական առարկա, որոնցում Լիզան դժվարանում էր եւ կարծում էր, որ չպետք է անցներ դրանք։ Դրանից մեկը բանավոր խոսքներ իսկ մյուսը մեխնագրումը։ Ինչ վերաբերում է մեխնագրմանը, մեկ աճկ ունեցող մարդը ծավալային ընկալման կորուստ ունի եւ խնդիրներ ունի կապված տարածական կողնորոշման հետ։ Իսկ անցյալի հին տպագրական մեխանաներով տպելը անչափ դժվար էր։ Լիզան հանդիպեց իր դեպրոցական խորհրդատուին, ով համաձայնեց, որ Լիզան պետք է ազատվեր բանավոր խոսքի եւ մեխնագրության առարկաներից։ Նա ազատվեց այդ դասերից։ Դալիներանց, երբ վերջին կուրսում էի, արտունություն ունեցա Լիզային առաջնորդելու դ ստարիած մենք ամուսնացանք մենք ապրում ենք դալասում տեքսում եւ մի մեծ եկեղեցի էինք հաճախում հիշում եմ որ այդ եկեղեցու կանացի շատերը կարծում էին որ լիզան հպարտ էր կամ որ նա սառնորեն էր վերաբերվում իրենց նա հպարտ չէր նա համակված էր վախով հաշվի առնելով այն ամենը ինչ կատարվել էր նրա մանկության տարիներին նրան ուղված ծաղրը աչք չունենալու պատճառով նաեւ շատ այլ բաներ լիզան շատ վախեր ուներ նա պարզապես վախեցած աղջիկ էր այս պիսով այդ կանայք ճիշտ չէին հասկանում նրան Հիշում եմ, որ մենք փորձում էինք հավելյալ եկամուտ ունենալ, եւ Լիզան սկսեց աշխատել շպարի եւ մաշկի խնամքի պարագաների ուղիղ վաճառքի մեջերությունում։ Երբեմն ես հաճախում եի այն դասերին, որոնց նա մասնակցում էր։ Ես նկատեցի, Լիզա, դու իսկապես տպավորիչ կերպով ես սարում այս կանանց։ Երբ մենք Դալասում էինք, Դալասի գլխավոր մոլն այդ տասնամյակում Galleria Mall-ն էր։ Դրանում էին բոլոր խոշոր խանութները եւ ապրանքանշերը։ Ամենամեծ խանութերից մեկն այդեղ Marshall Fields-ն էր։ Մի անգամ երբ անցնում էինք այդ խանութով, ես ասացի Լիզային. Լիզա, Դու կարող ես ավելի լավ դիմահարդարել, քան այստեղ եղող կանայք։ Դու պետք է աշխատանքի ընդունվես այստեղ։ Ուղիղ վաճառքի փոխարեն դու կարող ես այստեղ աշխատել։ Նա ասաց. Ոչ-ոչ-ոչ, ես երբեք չեմ կարողանա շփար վաճառել կանանց, կանգնել ցուցափեղքի ետևում եւ շփվել անցանոտ կանանց հետ։ Ես ասացի լավ Եվ չդիմացան նրան։ Նա չեր ասել ինձ, որ իր ուղիղ վաճարկի ընկերությունն այդ մոլեր ուղարկում իրեն։ Եվ ամեն անգամ ցալերիա մտնելիս նա լսում էր իմ ձայնը՝ դու պետք է աշխատանքի ընդունվես այստեղ։ Նա մտածեց. ես կդիմեմ, բայց չեմ ասի Ջոնին այդ մասին։ Ես կանեմ դա եւ կասեմ նրան, որ ոչինչ չստացվեց։ Լիզան դիմեց այդ աշխատանքի համար եւ նրան ընդունեցին։ Նրան ընդունեցին որպես Էլիզաբետ Արդեն ընկերության ներկայացուցիչ, նախորդ աշխատակցուհին կորցրել էր աշխատանքը, վաճարք ճանենալու պատճառով։ Լիզան երկու շաբաթում վաճարեց իր տաղավարի ամբողջ ապրանքը, այն ամենը, ինչ դրամադրել էին նրան։ Նա զանգեց այդ ընկերության և ասաց. Ես ոչինչ չունեմ, ես ամեն ինչ վաճարել եմ։ Երկու օր անց նա իր վաճառասեղանին դրվող պայուսակի ձայն լսեց։ Նա հանկարծակի եկավ եւ շրջվեց, աիցելուն այդ ընկերության գործադիր կազմից էր նա ասաց դուք այլևս չեք աշխատել այստեղ այդ օրը նա հարցազրույց նշանակեց լիզայի համար եւ շատ կարճ ժամանակում գրեթե մեկ շաբաթում լիզան դարձավ ավելի քան 18 էլիզաբետ արդեն խանութների վաճառքի կոորդինատոր դալասի շրջանում նրա աշխատаվարձի չափն ավելացավ ճիշտ է իսկ հետո շուրջ մեկ տարի անց նա առաջ խաղացում ունեցավ դարձավ գովազդային ներկայացուցիչ եւ 8 նահանգներով խանութներ էր համակարգում Նրան աշխատаվարձը բարձրացավ իմ աշխատаվարձից 2 անգամ ավելի։ Ն անկերության կողմից տրամադրվող Ford Thunderbird նոր մեքենան ստացավ եւ գրահեկթե ով էր վարում այդ մեքենան։ Ես դա անվանում եմ պատվի վարձք, ինչեւ ե հիշում եմ, որ մենք Ֆլորիդա տեղափոխվեցինք եւ ես երիտասարդական ճարայության հովիվ դարձami շատ մեծ եկեղեցում։ Ես քարոզում էին երիտասարդներին եւ մեր ճարայությունները շատ լավ էին անցնում։ Հիշում եմ, որ մի երեքո ասացի, գիտեք, հաջորդ շաբաթ ես չեմ քարոզելու, ուզում եմ որ քարոզիկինս Lizan։ Lizan Ասում եմ, եմ ձեզ այդ շափաթը ծանրեր ինձ համար։ Նա ասում էր ոչ, ոչ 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 մենք ծառայությունների փաթե չենք։ Քիզեն աշխատանքի վերցրել, որպես երիտասարդականի հովի ոչ թե ինձ ես ասացի, բայց իրենից դու այնքան իմաստություն ունես։ Աստված այնքան բան է ցույց տվել, քեզ դու պետք է QUISվես այս երիտասարդների հետ։ Նշանակում էր ոչ ոչ, ոչ ոչ, վերջապես նա քարոզեց ģերազանցելով Արավոտյան Իմքինն է քարոզելուին փոխարեն Լիզան նստած էր Ոչ այդ հավակուտին նա նստած չէր արչեվի շարքում նա հյուրանոցում էր եւ խնամում էր մեր երիերխաներին Ես հյուրանոց վերադարձա եւ ասաց իդե Վաղն Արավոտյան ես պետք է խնամեմ երիերխաներին քանի որ դու ես քարոզելուին փոխարեն ասաց Ոչ ոչ ոչ, ոչ Ես ասացի, այո, ես արդեն հայտարարել եմ այդ մասին այս երեքօ։ Դու պետք է անես դա։ Նարծրեցի, ինչի մասին էի դու քարոզում։ Ես ասացի նրան, որ դա մի թեմա որ էր, որի մասին նա հաճախ էր քարոզում։ Նա ասաց, դու քարոզել ես իմիակ ուղերձը, ես չեմ կարողanak քարոզել։ Նա այնպես էր բարկացել, նարթ ու մնաց ինքն է վա ժամը 3-ը պատրաստվելու համարի վերջո ես սկսեցի ծիծաղել եւ ասացի, իրելիս, դու հասկանում ես, որ քո ծառայությունը սկսվում է առավոտյան ժամը 9-ին, այսինքն ընդամենը 6 ժամանց նա քարոզեց եւ ամեն ինչ հրաշալի ստացվեց ասում եմ ձեզ նա դուր եկավ բոլորին դրանից հետո ես սկսեցի գրքեր գրել եւ սատանային խաչն ազգային հանրաճանաչ գիրք դարձավ Ես ասացու գնացի իմ հրատարակչի մոտ եւ ասացի գիտեք ինչ խնդրում եմ մի ասեք Լիզային որ խնդրել եմ ձեզ այս մասին բայց ես իսկապես հավատում եմ որ իմ ինը Նյութոնի գիրք գրելու համար դուք պետք է հյուր գաք մեզ այդ հրատարակիչը եւ մենք նույն քաղաքում ենք ապրում ես ասացի parzapes խնդրեք նրան գիրք գրել նա ոգևորությամբ ասաց ինձ իհարկե ես կանեմ դա այդ հրատարակիչը մերտուն եկավ նրանոն ու Թոմե եւ Լիզան ասաց Ջոնը երկրորդ հարկում է ես կանչեմ նրան նա ասաց Լիզա իրականում մենք հավատում ենք որ դուք ուղերց ունեք եւ ուզում ենք զրուցել ձեզ հետ այդ մասին արդյունքում լիզա միգիր գրեց որ ազգային հանրճանաչ դարձավ լավ եթե նայեք լիզա բիվերին այսօր աշխարհում մեկնակ хар ուզում է միլիոնա որ կանած նա հանրճանաչ հեղինակ է Ըստ New York Times-ի, եւ որոնք էին այն երկու դիพลոմացական առարկաները, որոնցից նրան ազատել էին ավակ դիプロցում, մարդկանց արխիվ խոսելը եւ մեքենագրելը կամ գրկելը, այսօր աստված հանձնարարել է նրան հենց այն երկու բաները, որոնցից նրան ազատել էին։ Ներկայացնում ենք Messenger X-ը։ Նյութերի ներբերնման եւ հոսկային հերարցակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը՝ Ջոն եւ Լիզաբիվերներից, ապառնակում է վիդեո ուսուսուններ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է։ Ավելի քան 111 լեզուներով աշակերտություն յուրաքանչյուրի համար, ամենուր։ Ներբերնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։ Համոզված եմ Աստված էր, որ դրթում էր ինձ պատվել Լիզային, արժեվորել նրան, տեսնել նրանում եղած spark-երը, որոնք այլ մարդիկ ինչպես եւ նա սկզբունք էին նկատում։ this, Հենց սա պետք է անի Ամոսինը։ Երբ Աստվածաշունչը պատվիրում է սնուցել եւ փայփայել ձեր կնոջը, ես խոսում եմ Եփեսացիների 5-րդ գլխից՝ թույլ տվեք կարդալ այն ձեզ համար։ Ամուսիններ, արեք այն, ինչ կարող եք, սենս դուր ե գալիս։ Սա ուղերձ Աստվածաշնչից է։ Ամուսիններ, արեք այն, ինչ կարող եք ձեր կանանց հանդեպ ունեցած սիրո պատճառով, ճիշտ այնպես, ինչպես Քրիստոսը վարվեց եկեղեցու հանդեպ, այնպիսի սիրո, որը տալիս է, ոչ թե ստանում է։ Քրիստոսի ծերն ամբողջական է դառնում եկեղեցին։ Նրան խոսքերը զարթնեցնում են նրա գեղեցկությունը։ Այն ամենը ինչ նա անում է եւ ասում է ունի մեկ նպատակ՝ իհայտ բերել լավագույնը, որ է, նրան երսում է։ Շլացուցիչ սպիտակ մետաքսակցելով նրան, որը փայլում է սրբությամբ։ Ամուսինները հենց այսպես պետք է ሢեն իրեն իրենց կանանց։ Նրանք իրականում իրենց են շնորհանում, քանի որ նրանք արդեն մեկ են ամուսնության մեջ։ Գիտեք Ես գսեմ հետեւյալը։ Կինն արտացոլում է։ կին Նարտացոլում է, է այն, թե ինչպես է նա ծիրված ամուսնու կողմից։ Ես կարող եմ որևէ ռեստորան գնալ, եւ եթե այդ ռեստորանում շատ ամուսնացած զույգեր լինեն, ես ցույց կտամ ձեզ այնքանած, որոնք սիրված են իրենց ամուսինների կողմից, եւ կարող եմ մատնացույց անել նրանց, որոնք սիրված չեն, քանի որ նրանց հայացքը արտացոլում է դա։ Եստեսել 60 են 60-ն անց եւ 70-ն անց կանանց, որոնք փայլուն եւ գեղեցիկ տեսք ունեն, քանի որ նրանք մեծ սեր եւ պատիվ են տածել իրենց ամուսիններից։ Ես նայում եմ, եմ իմ կնոջը, նա գրեթե 60 տարեկան է, բայց ինձ համար մոդելի է նա։ Նա իմ պիսի տեսք ունի, ասες 30-ն ancs է։ Ես ասել եմ նրան, մեր ամուսնական կյանքում, սիրելիս, եթե ինձ ասեին, որ դու այսքան շքեղ տեսք ունենաս 50-ից հետո, ես ուշադգնած կլինեի, եթե իմանայի, որ իմ կինը այսպիսի տեսք է ունենալու։ Նա շարագունում է եւ ասում՝ Ջոն, դա իմ սիրո լեզուն չէ, իմ սիրո լեզուն օկտակար լինելն է, բայց ես գիտեմ, որ դա սնուցում է նրան, եւ նա փայփայված է զգում իրեն այն բարերի շնորհիվ, որոնք ասում եմ նրան։ Երբ ներվորթիները դեռ հաս էին, ես ասում էին նրանց. Տղաներ, կարող եք հավատալ, թե որքան շքեղ տեսք ունի ձեր մայրը։ Կարող եք հավատալ, որ մենք մոդելիպես կին եւ մայր ունենք։ Սարտոնություն է եւ նա նույնիսկ կերակուր պատրաստել գիտի։ Աստված ինն հրաշալի խոհարար է։ Նա ինքան համեղ ուտեսներ է պատրաստում եւ ես շահառնակում եմ։ Եվ գիտեք ինչ, դա իսկապես արծյունավետ է։ Այնպես որ մի թերագնահատեք ձեր կանանց, մի վարվեք նրանց այդ հասարակ ձևով, մի վարվեք սովորականի պես։ Իհեք թե ինչպես եք վերաբերվում նրան, երբ նոր եք ժամադրվում։ Աստված ինձ ձեր սիրտը մի պահ կանգեր առնում, երբ տեսնում ե익 նրան, դուք երեք օներ շարունակ մտածում նրան, ե익 ինչ որ հատուկ բան ծրագրելու մասին։ Շարունակեք այդպես վարվել, քանի որ նա նույն յուրահատուկ ճիքն է, որին դուք սիրարվել եք տարիներ առաջ։ Արեք սա եւ կտեսնեք թե ինչպես է ձեր կինը ծաղկելու։ Ինչպես որ Պողոս Արաքյալն է ասում Իրաքանում դուք ձե սքնորանում։ Ինչու, քանի որ դուք եւ նա մեկ եք։ Ինչպիսի վարձատրություններ եմ ստացել պատվելով Լիզային, կարող եմ խոսել այս մասին։ Ինց ամար աշխարհում մեկ դռներ բացվեցին, քանի որ Լիզան գնում էր կանանց համաժողով անցկացնելու որևէ երկրում կամ որևէ խոշոր եկեղեցում, եւ այդ մարտիկ ասում էին՝ դուք իսկապես օփնեցիկ մես, մենք կցանկանայինք հravel նաեւ ձեր ամուսնուն։ Ըստ էության նա գնում էր իմ արչևից եւ դռներ էր բացում ինց համար։ Աստված գործում է նրա միջոցով այդտիսի դռներ բացելու համար։ Ես նայում եմ Լիզային որպես New York Times-ի հանրաճանաչ աղերինակի։ Ես ուրժնված եմ այդ պատճառով։ Կարող եմ ասել հետեւյալը. երբ պատվում եք ձեր կնոջը, դուք արմիջական վարձատրություն եք ստանում, քանի որ դուք եւ ձեր կինը, մեկեկ, դղામարթիկ, երբ պատվով եւ հարգանքով եք վերաբերվում ձեր կնոջը, դուք իրականում ինքներդ ձեզ եք պատվով եւ հարգանքով վերաբերվում։ Քանի որ երկուսը մեկ է հուսով եմ դուք տեսილք եք ստանում այս մասին հուսով եմ դուք կսկսեք այլ կերպ խոսել ձեր կնոջ հետ այլ կերպ վերաբերվել նրան եւ նորովի արժեវորել նրան իրականում դա սկսվում է սրտում դա սկսվում է աղոտքի մեջ եթե ձեզանում ինչ-որ վերաբերմունք է ձևավորվել օրինակ դառնություն քանի որ դես տվում է թենա տրտընջում է եւ կոպտորեն է վարվում ձեզ հետ կամ որ նա անարգում է ձեզ մոռացեք այդ մասին ներեք նրան եւ ձգտեք ծառայել նրան։ Իսկ աստոսները ձգտում է ծառայել եւ տալ հաട്ടുցման չսпасելով։ Հիսուսը մահացավ մեզ համար, երբ մենք դեռ ոչինչ չէինք արել նրա համար։ Բայց նա գիտեր, որ մի օր ինքը մտերմորեն հաղորդակցվելու էր անթիվորտիների եւ դուստրերի հետ։ Այնպես որ կառուցեք ձեր հավatքը Աստծո սիրով, կառուցեք այն պատվով եւ իմացեք, եթե այսպես վարվեք, ի վերջո դուք կզարթնեցնեք նրա ģեղեցկությունը։ Յուրախանչուր կին ģեղեցկություն ունի։ Այն կնոջ նվերն է Աստուծո։ Իսկ դուք, որպես տանգլուխ, կարող եք զարթնեցնել նրա ģեղեցկությունը։ Այս բառը նշանակում է իհայտ ^{*}: Դու կարող եք իհայտ բերել այդ գեղեցկությունը ձեր կնոջ հոգում, անձում եւ մարմնում։ Շատ լավ, հաջորդ դասին մենք անցում կկատարենք երեխաներին։ Մեր երեխաներին պատվելը կարող է անասելի վարձատրություն բերել երկնքից։ Այս թեման նույնպես անչափ ոգևորիչ է ինքսամար։ Ակայացնում ենք MessengerX-ը՝ նյութերի ներբերնման եւ հոսքային հերարցակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը՝ Ջոն եւ Լիզաբիվերներից, ապառնակում է վիդեո ուսուսուններ, աուդիո եւ էլեկտրոնային ղրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել Ձեր բոլոր սարկերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար, ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ աիցելեք messengerx.com։